Սա կոնդն է, մեր քաղաքի ամենահին թաղամասերից մեկը։ Այստեղ է բնակվում Նահապետ Նահապետյանը իր եղբայր Հավետի և նրա դուստր Սրփուհու հետ։ Ավանդապաշտ Նահապետյանների մտքով անգամ չէր էլ կարող անցնել, որ իրենց չամուսնացած աղջիկը օրերից մի օր կարող է հղյանալ։ Եղանակի անբարենպաստինելու պատճառով այս տարվա բերքահավաքը կտրուկ կնվազի։ Այս մասին է տեղեկացրել ուղղատնտեսությունը։ Այ քեզի բանա, Պետյանի բանա ասեմ։ Բարձի որ ածրեւի ու կարկուտի ժամանակ բերքահավաքելը դժվար է։ Հավետի քեզ խոսաբար այն ուրիշ բարասու, ուրիշ բարես հասկանա մարա։ Ուզում ասի որ այս տարվա կարկուտի պատճառով ծիրանի բերքը քիչ անել։ Ո՞վ է դեսը ծիրանի երկրում ծիրան չլի։ Ես քեզ խոսք եմ տալիս, որ այս տարի ամառը դու ավելի շատ պարսիկ կտինաս, քան ծիրան։ Ո՞րջ ես ասում։ Քիսո գիտեմ, որ ինձ ներմայնանալ չի կարելի, բայց գիտես այդ ապուշ ծոպիկ ինչ արել։ Երեխուն պամպերս առել։ Դե հազար ասեցի նախորոք մի առմի կռակը ծնվի, հետո կառնենք, էլի վայ, լիքը լցրած ա։ Հիմա չգիտեմ եսս պամպերսներ որտեղ եմ պահելու, որ պապայինք չգտնե։ Հա լավ ասես, հա։ Ես հիմա դուս եմ գալի, մի հատ գնամ բժշկի, հետո կզանգվենք, հա։ Դավայ զանգ Ստյոպիկին։ Ստյոպուլիկ, մի հատ վարորդի տուղարկի մեր մոտ, գնում եմ բժշկի։ Պապ, հոպար, ես մի հատ շուտ գնամ բժշկի կամ, հա։ Ո՞ր։ Դե, ընկերուս տուն եմ գնում, ուղղակի ինքը բժիշկա։ Լսի, քեզ ինչ եմ ասում, Սերպուհի։ Ուղիղ ժամը 5:40։ Ամենաշատը 6:20 պակաս տունը լսի։ Լավ, հաղիղ, պապ ջան, ես գնում։ Հաջողություն։ Հավետ, բայց ես Սերպուհին դուրս չի գալ, մի տեսակ, գիտես, ոնց որ մեզ խապեց։ Աշկից հենց կոնկրետ գնում էր բժշկի, ոչ թե ընկերու տունը։ Ընդհանրապես, այսքանի օրը շատ տարօրինակապահում Սերպուհին իրան, չոր վիտամիններ ա խմում, դասի չի գնում։ Աշկից մի բան կա, Հավետ, մի բան կա։ Նավիդ, բայց ոչ ջոգեն, կոնկրետ ինչ կա։ Ավանդական մեթոդներով գնանք իրա սենյակ, կրկրենք, դնանք ինչեր կգտնենք։ Գնացի։ Նավայ, Հավետ, ես հարցը պետի ուզենք իսի դրոշի գարձ։ Ինչ ենք անեմ, Նահապետ։ Դու կրավատի տակը նայ, ես էլ վրեմ դնա մի իշկա։ Հավետ, մի բան կա։ Նահապետ, մի հատ կապուտ բան եմ դենը, քաշեմ։ Քաշի։ Արա այդ ոտեսան, արա Հավետ թող ոտեսան։ Նահապետ, մի հատ էլ տոպրակ եմ տենում, քաշեմ թե ոտը դա։ Հլը քաշի տենամ, չգիտեմ, քաշվես, հա չէ ոտը չի տոպրակ ավալ։ Ես ինչ Հավետ, պամպերսա։ Հա, նա Հավետ, պամպերսի ինչը։ Պամպերսը մեր հարցերի պատասխանն է, Հավետ, բոլոր հարցերը կտան իրա պատասխանը։ Դու լրիվ ես կշվես, է ժամին ոս տնից դուրս կամ։ Չեմ կարա դուրս կամ, իմ ացանից կգյուլ է։ Լավ լտենամ, ինչ եմ օրինում։ Վու, ես իս ծուխա։ Ինչ ա եղել, պա, փոպար, բան ա եղել։ Եղել ա են, որ մենք գիտենք, որ դու ընկերու տուն չես գնացել։ Այլ գնացել ես բժշկի։ Ասեմ ավելին, Սրպուհի, մենք գիտենք, թե դու ինչի համար ես բժշկի գնացել։ Եվ ինչքան ժամանակ էիր պատրաստվում մեզնից թաքցնել, Սրպուհի։ Չէիր մտածում։
ժամով որ բացել ենի, ի՞նչ գույն եք ապսից կիմանանք։ Հարցատալի մարդը պատասխանի։ Դե ի՞նչ պատասխանեմ, հենա ամեն ինչ գիտեք, ինձ գյուլեք բրծնի։ Ախր ինչ պետք է քեզ գյուլեք։ Դա ի՞նչ է որ քեզ գյուլեք։ Դա բոլոր մարդկանց հետ լնում ու այսեր բույի ջան։ Հենա հերդ 35 տարեկան նույն պրոբլեմ ունես, հիշում ես ավետ։ Ոչ ես։ Եկա մարդի դիշերամիջությամբ էր տարապում։ Բայց բուժերի աչավը տարեմ դա։ Լավ էլ սախեր, դու ինձ ասա բժիշկը կոնկրետ ինչ ասեց։ Բժիշկը ասեց, որ քեզ մաքուր օդհապետ կուլիկը պիտի քայլես։ Հա, հա, իմ մոտ էր նույնը հիշում։ Հիշում էլ մեկ ուղից է թե մի չով Վրաստանի սապակը։ Դե գնա, գնա, ազի ջան, գնա, քայլի, մանարի, երբ ուզում ես արի տուն ցավը տանեմ, բայց մի թաք ջրա, մենք օհերն ենք, արա մի թաք ջրա։ Լավ, պարջան, ես գնացի։ Ազիս գալիս եմ։ Ոնց ստացվեց։ Չէ, ես ինչ պտի որինեմ, իրանք որինեցին։ Ոչ են պիծե գնեց վանտազյանում։ Սա Մաշտոցի պողոտան է, մեր լեզվով ասած պրոսպեկտը։ Այստեղ է բնակվում կաշառակեր Նվեր Կորուպցյանը, որն իր ընտանիքը պահում է անարդար քրտինքով։ I wanna be loved for you, my friend, ram-pam, ba-ram-pam. I wanna be loved for you. Oh, Kennedy, դու գիտես, ես իրականում քո եղբորն եմ սիրում, բայց քանի որ այսօր քո ծննդյանօրն է, Happy birthday to you, Happy birthday to you, Happy birthday, Mr. President, Happy birthday to you. Բայց դու հիշի մի օր Նորիկ Մոնրոյի շուրթերից լսելու ես։ Շաչուբիդի չուբիդի չուբիդի դու բարամ բարամ ու I wanna be Նավարտ միատ լրագրողի երեխա ունեմ ուսանող, այսօր քննության եկավ, այս դիկտաֆոնը տվեց, նշանակեցի։ Վերջերը դիկտաֆոնը մեր ինչին ա պետք։ Դե լավ էլի Նավարտ, ապրանք էլի մի օր պետք կգա։ Սովաս բերվում եմ Նավարտ միատ, գնա հաստիր ուտեմ, ինչ կա տունը ուտելու։ Ասեմ Նվեր ջան, դիկտաֆոն, ժարի տարածվես ուզում, թե խաշած։ Լավ էլի Նավարտ, լավ եմ արել եսի վերցրել եմ իհա, ծերես առնում, գնա հաստիր ուտեմ։ Վերվերը շկերավ, կարողա դուս թողեի, ես ոնց աշկերավ, եսի զապիշտ։ Բարեց ես, բարոն կորուպցիանը դուք եք։ Այո տղաջան, ինչ հարցով ես եկել։ Ուրեմ ես ուզում եմ ընդունվեմ ձեր ինստիտուտ, ինձ կասեք որ ֆակուլտետի համար ինչ առարկա եմ հանձնելու։ Ասեմ տղաջան, մեր ինստիտուտի յուրաքանչյուր ֆակուլտետ ընդունվելու համար հասնում ես ընդամենը 3 առարկա։ Ծրարաբանություն, փողատրություն ու կաշառատվություն։ Բայց ազատը ասում էր, որ դուք
ազնիվ մարդ եք։ Ա ազատ եք։ Հա։ Դու ազատի որտեղից ես ճանաչում։ Ազատը մեր հարևանը։ Տղա ջան, ցավը տարեմ մի քիչ թույլ իմացություն եղավ։ Խնդրում եմ էլի հանկարծ ազատ ինչ ասես։ Ուրսեց մանը։ Հա, հարշկա, չեմ ասի, բայց մի պայմանով։ Եթե դուք ինձ ընդունեք ձեր ինստիտուտ, առանց քննությունների հանձնելու։ Տղա ջան, ինչ ես ասում։ Ասում, հենա մի հատ է կրկնի։ Ասում եմ, պարոն կոռուպցիան, դուք պետք է ինձ ընդունեք ձեր ինստիտուտ առանց քննություններ հանձնելու։ Տղա ջան, դու չգիտես, որ միչեմ մեր ինստիտուտում քննություն չհանձնես, քեզ կարան թողես։ Լավ, լավ, ուրեմն ազատ հենց այսօր կիմանա, որ դուք կաշառակեր եք։ Ես շարես անում, ով է կաշառակեր, այ տղա։ Էր հանդ քաշի գնամ էլ տենից։ Ուրեմն ազատի ինձ պետք է ավատակ թե քեզ տակ գնաս տեղից հայվան լակոր, հայ։ Ոչ պարեք, պարոն գորիցյան։ Պախի պախի ստեղից, պախի պախի Նորիկի վրա ես շապատական իշքան թերթեմ ծախսում է։ Ես ինչ ավաճարհում է երեկ սենյականոց։ Ես իսրակտորների երեկ սենյականոց։ Մաքուր գերմանական ավճարկա, կինը 30,000 դրամ այլ չոս։ Բարև, բարև հայրիկ։ Ճանաչեցիր։ Արևանիս տղեն աներ հայրիկ, այս տղեն այնքան մաքուր տղա է, որ իր կյանքում չի խաբել ընդհանրապես։ Ու եկավ ինքը ինձ նոր ասեց, որ դու իրանից կաշարք ես ուզել, այդ ճիշտ է աներ հայրիկ։ Ազատ ջան, ուրեմն եթե այս տղեն իր կյանքում սուտ չի ասե, ես իր կյանքի առաջի սուտն է։ Հա, խաբել է քեզ, ազատ ջան, ես իր տես բակ չեմ ասե։ Ոչ չես ասե, դու չեիր ասում էլ մեր ինստիտուտ ընդունվելու համար պետք է իմանալ ծրարաբանություն, փողադրություն, մեկ է կաշառատվություն, դու չեիր։ Հալավ մի հիստերեկցիա լկայնի։ Ազատ ջան, ամեն ինչը ունի իր ապացույցները, ես իմ ապացույցները ունեմ, լսենք լսանյութը։ Ասում եմ, պարոն կոռուպցիան, դուք պետք է ինձ ընդունեք ձեր ինստիտուտ առանց քննություններ հանձնելու։ Տղա ջան, դու չգիտես, որ միչեմ մեր ինստիտուտում քննություն չհանձնես, քեզ կարան թողես։ Լավ, լավ, ուրեմն ազատ հենց այսօր կիմանա, որ դու կաշառակեր եք։ Ես շարես անում, ով է կաշառակեր, այ տղա։ Էր հանդ քաշի գնամ էլ տենից։ Ուրեմն ազատ ինձ պետք է ինձ ընդունեք։ Ես եկել ես սուրտ մարդու վրա կլյա ուզես անում, հայ տղա ուժան ես քամորը տլեմ ես էլ արա, ես եկետս բերդում կպտս, այ համբալ, ազատ ջան, դավ էլ եկել եմ համբալ։ Նե մարդ։ Հանվեր ջան։ Դենում ես նե մարդ ջան։ Ես դիկտաֆոնը մեծ ոնց պետք է կավ, անեց որ լրագրողից դիկտաֆոն պոկել լելակյար, ու մի բան ականջի տողարա, չը պետք ական, նյաշարկ չկա։ Դե մի ատ երկի զապիս անեմ։ Ինչ երկի եմ։ Իմա երկի էլի։ Կելելո, կելերկա։ Սա ավանն է, Երևանի ամենակազմակերպ
թաղամասերից մեկը։ Այստեղ է բնակվում նախկին մայոր Ռազմիկ Ճագարյանը, ով վերադառնալով Խոպանից ոչ մի կերպ չի կարողանում հայտնել կնոջը Ռուսաստանում գտնվող իր երկրորդ ընտանիքի գոյության մասին։ Люба, скажи Сергею, я приду, его долго отдам. Как хочет дом забрать. А ну передай ему трубку. Алло, Серег. Серег, да завтра подожди, я что-нибудь придумаю. Если не получится, можешь забрать мою машину. Хорошо, хорошо, давай, Серег. Давай, пока. Ай, кезбан. Если ищ каганг подмутян меченга есть. Не мабурти, хоть кса назар доллар похчарем. Есть квартуна с сахем. Вообще, брокерн резаем. Арменухи ахчик. Հենց հիմա դու ինձ պրիզնատ ես գալիս, թե դու այդ երկիչ թաթայի հետ ինչ կապերի մեջ ես, թե չէ քո համար լավ չի։ Մամ, ինչեր ես խոսում, ես սկի թաթային ժիվոյ չեմ տեսել։ Հլե որ ես աղջիկը սուտա խոսում, բա որ չես տեսել, այդ մարդը չէ քո մասին երգեր հյուսում։ Արմինուի դու ինձ, է չէ տես բաներ երգում, հենց հիմա պրիզնատ արի աղջի։ Հենց հիմա պրիզնատարի, թե չեն չուգունի, վանեն կմշրեմ գլխի։ Ոմա դու գժվել ես, ինչ եմ գժվել, ինչ եմ գժվել, ինչ հայ երկում քո մասի, ինչ հայ երկում։ Արմինույի, ինձ ու մամային նետ մինակ թող։ Լավելի Ռազմիկ ճան, գիշերը թող մնար, երեխի կտան են, ամոտ ապուրդ կործրել ես։ Զատկինիս, Ռուզիկ ու լսի, թե ինչ եմ ասում։ Ռուզիկ, երևի կհիշես, որ 8 տարի առաջ ես գնացի Մոսկվա։ Հա։ Երևի կհիշես, որ ձերքս փող չկար ու ես գնացի ուրիշից պարտքով 100 դոլար փող վերցրեցի։ Դա չեմ հիշում, հա։ Այդ 100 դոլար փողը տոկոսով եմ վերցրել, Ռուզիկ, ու ես 8 տարվա ընթացքում տոկոսը կուտակվել ու դարել 20000 դոլար։ Հիմա ես 20000 դոլար պարտք եմ։ Աման, Ռազմիկ, 20000 դոլարը դու պատկերացնում ես, քանի ֆուր կոֆե անը։ 80 ֆուր կոֆե անը, մենք էդի որտեղից ենք ճարելու այդ կոֆեն։ Ռուզիկ, ես գիտեմ որտեղից ենք ճարելու։ Պետք է մեր տունը ծախել, բարդ կտալ մնացած փողինը գնալ ու իշտեք տուն առնել ապա։ Ծախենք գնանք։ Ախր ես ինչպես վերկինամ գնա, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնա, ախր ուրիշ տեղ գալաներ չկա, ախր... Ռուզիկ, նա սուս մնա, թե ասը ինչ խելքս խի եմ կեզ արձնում, բրնի ու ծախի, Ռազմիկ. Հա, հիսակը ծախես կլուխըտ կգովաս, ծախի. Արի ես էլ ցույց տամ, ուրեմն սա էլ մեր զալնա, ինքը շատ արև կողմա ու պատուհաններից մասիսը դեմ առ դեմ Երևում աղբերջա։ Հնդուր հետ եկա մեր բնակարանը։ Շատ լավ, երևի կվերցնեմ ես բնակարանը։ Շնորհավորում եմ։ Մերսի։ Ասում գնա, գնա ստից։ Բա, լավի կանը ծախում ենք մեր տունը, այդ ուտա։ Իսի մեր տան դամավույնա չի ուզում էլի, որ տունը ծախի, կտես քշում եմ, գնա ասում։ Աղբերջան, ուր ես գնում։ Հանեցիք, հանեցիք, ամբոշ տունը նայեցինք, ունեց բաղնիկը, բաղնիկն էլ նորմալ վիճակում է, չի ամացի շատ լավա, բայց համինային դեպս գնին համապատասխանում է։ Հա, բայց մի հատ բան կա, նախկին էս տանտերերը ընտանիքով խեղտվեցին այդ բաղնիկում, անհաջող բաղնիկա էլի մի քիչ, այդ տրապն էլ ճահիճի նման քաշում է, բայց ես մտածում եմ եվի տրապիս չի, եվի տակը վադալաս մադալաս կա, բաղտվում, ոտիս բրնեմ քաշում եմ, ոտիս բրնեմ քաշում եմ։ Բայց մի րոպե, ես մի քիչ ավելի եժան կտամ տունը։ Լավինի Ռուզիկ։ Հավանեցի, թապես տունը լավն էր, անկեղծ ասած։ Այո, այո։ Դե բնակարան, այո։ Շատ լավնա։ Բայց ես ինչ հոտա գալիս ես տնից։ Ես գիրի մի բան այս։ Ուրեմն էիսի, որ ես տունը նոր կառուցում էին ընկերուհի ջան։ Մի հատ բոյո բուսատով սիրուն բանվոր էր, տենց պատի հետ շաղախվեց, մնաց ոչինչ, որ մի երկու տարի ապրեք, լավ էլ կհարմարվեք ես հոտին։ Ո՞ս թե բանվորը մնաց պատի մեջ։ Ո՞ս թե բանվորը մնաց պատի մեջ։ Բոյո բուսատով տղա էր։ Վայ, Ռուզիկ։ Մերն է ֆուտբոլիստ ջանին իմ տղու։ Ռուզիկ, ես փոքր ժամանակ մեն բոթասս որդենից ես ճարեմ մծրես բանի տակ։ Արդեն 18-րդ կլիենտին ես փախստում, ես ոնց ծախեմ ես տունը, պարտքերս ոնց տամ, Ռուզիկ։ Պարտքատել նա։ Հալո, դա Սերգի։ Նետ, նի սմոգ նայցի դենիք։ Շտո տիբե սկզատ։
Поздравляю с новой машиной, Сергей. Սա ձոր մեկն է, Երևանի ամենաամառանոցային թաղամասերից մեկը։ Հենց այստեղ Վիպոյանների ամառանոցում որպես աղախին աշխատանք է ընդունվել Գեղեցկուհի աղավնին, ով ոչ միայն մաքրում է Վիպոյանների տունը, այլ նաև մաքրում է Վիպոյանների ունեցվածքը։ Յա, ծեդեք ես ինչ ես անեմ։ Պարոն Վիպոյան, ուզում էի ներսից մաքրի։ Դու այս նրան հետ գորշուն ես, ծիդի, ես ինչ շատ գաղտնի սենյակ, աստեղ ոչ մեկ իրավունք չունի մտնելու, բացի ինձանից, Ձոգիկից, Մոնիկայից, Արտուրիկից, Սերոժից, Մակիչից, Շահիճիկից, Հարսիկ-Վարսիկից ու իմ բոլոր բարեկամներից, բայց բանալի մենակ ես ունեմ, որտեղ ստեղ թաքնված է շատ կարևոր մի հատ բան իմ կյանքում։ Մաման ոնց է, հլա դու էտ ասա, մաման։ Մամաս? Հա։ Ոյ պարոն Վիպոյան, մամաս շատ վատ է։ Յա։ Ինքը կալցի պակասություն ունի, մենք էլ փող չունենք վիտամին առնենք, ինքը պատերի գաճը քերել է ու քերել է, վրից էլ ջուր է խմել, հիմա էլ ստամոքսը քարացել է, պետք է օպերացիա անենք, չգիտեմ որտեղից փողը գտնեմ։ Լավ, միլացի, միլացի, ծիտիկ։ Նա ինչ ես անում, ես փողը բեկալում ես, եթե մեզ մամային ատերաց ես անում, մի հատ էլ ձեր տան պատերը լավ ռեմոտ ես անում, որտեղ ես գիտեմ, էլի մաման հաստատ է զալի պատը կերած գալի, եկալ ես աղբեր չէ։ Ոյ, շատ մերսի, պարոն Վիպոյան։ Այա, արա ինչ ախո, ինչ ախոսը վարա, արա ինչ ախոսը վարա, լավ, լսեք ես ինչ եմ ասում, ծիտիկ։ Անձի պետ չի շնորհակալություն հայտնել, ասում եմ լավա, որ մեր հարաբերությունները լավա, ու դու ինձանից պետի ոչ մի գաղտնիք չունենաս, թե չէ դու ոնց որ ես վերջերս ես գաղտնիքները ինձանից թաքցնում ես, էլի, ասում եմ չէ տանք ես որ իրիգունը սաունա մի հատ գաղտնիքները դեմս բացես։ Ոյ պարոն Վիպոյան, կներեք, բայց այսօր չեմ կարելի, մոնտի մեջ եմ, եկեք մի ուրիշ անգամ։ Էլի ես, ինձ քցի կրակը, լավ։ Ձեզ բաց հիշի, որ ես միշտ պատրաստ եմ տեսնել քո գաղտնիքները։ Իսկ այսօր գիշերը ես կբացահայտեմ քո գաղտնիքները։ Ստանամ այս, որ գիշերները կանես, դու գիտես իմ ինչն են գողացի, արա իմ ջահելությունն են գողացի։ Արա, շեֆ, ռադս քաշիստոց հլա։ Շահենջոն, մի ներվի։ Ախար ձուգիկ ոչ չը նեղբեմ, ջ
ճահելությանս մասերն են գողացել։ Արա, ես որովա պես հիշում եմ է։ Ոծոքեք, հենց մազերը ստապեց, ես երդվեցի, որ այդ մազերը սաղ կյանք պահելու եմ։ Շահինջա, ես մի բան չեմ հասկանում, թե այդ գողին չին էին պետք քո մազերը։ Ո՞ եք շատ իմանալ, այդ փաստորեն քո մազերն էր, հա՞։ Ես էլ մտածում էի Ջեքսոնի մազերն է, թանգով ծախեի։ Սրա համարա, սրա, տիկին ձուկիկ, փաստորեն Վիպոյանից մազ պոկելն էլ է քյար։